Իսկ այժմ օրվա ամենակնարկվող թեման 3-3-ան Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռուստաեթերից հետո հայտարարեց, որ Ռուսաստանը մտադրություն ունի ճանաչելու Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդավարական հանրապետությունները, ներկայացնում ենք նաեւ միջազգային անդրադարձը։ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին ուղված իր հեռուստաուղերձում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ որոշում է ընդունել ճանաչելու Դոնեցկի եւ Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունները։ Ես անհրաժեշտ եմ համարում ընդունել վաղուց ուշացած որոշում ճանաչելու Դոնեցկի ժողովրդավարական հանրապետությունն ու Լուգանսկի ժողովրդավարական հանրապետությունը։ Խնդրում եմ Դաշնային ժողովին վավերացնել երկու հանրապետությունները ճանաչող փաստաթղթերը, ինչպես նաև բարեկամության եւ փոխադարձ օգնության մասին պայմանագրերը, ասել է նախագահ Պուտինը։ Ռուսաստանի Դաշնության նախագահն ուղերձից հետո ստորագրել է Լուգանսկի եւ Դոնեցկի անկախությունը ճանաչելու մասին հրամանագրերը, իսկ Դոնեցկի եւ Լուգանսկի ղեկավարների հետ ստորագրել բարեկամության եւ փոխադարձ օգնության մասին համաձայնագրեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպան Անատոլի Անտոնովը փետրվարի 21-ի առավոտյան ամերիկյան CBS հեռուստալիքի եթերում հայտարարել էր, թե Ռուսաստանն ուրիշի տարածքին չի հավակնում եւ Դոնբասն ու Լուգանսկը համարում է Ուկրաինայի մաս։ Մենք չենք փորձում արտասահմանյան երկրի որևէ տարածք գրավել, շեշտել էր դեսպանը։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը փետրվարի 21-ին ավելի վաղ հայտարարել էր, որ Դոնեցկի եւ Լուգանսկի ճանաչումը Մոսկվայի համար միակ ելքն է։ Ըստ նրա, եթե իրավիճակը բացասական սցենարով զարգանա, գայունացման ոչ մի նշան չի լինի։ Վլադիմիր Պուտինը փետրվարի 21-ի երեկոյան Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ հեռախոսազրույցների ընթացքում հայտնել էր Դոնեցկի եւ Լուգանսկի ինքնիշխանությունը ճանաչելու հրամանագիրն ստորագրելու մտադրության մասին։ Իսկ ահա Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը եւ Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը Դոնեցկի ժողովրդական հանրապետության եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետության անկախության ճանաչումը որակել են որպես միջազգային իրավունքի եւ Ուկրաինայի տարածքային ամբողջականության խախտում։ Եվրոպական կառույցներն այս կերպ են արձագանքել Ռուսաստանի Դաշնության նախագահի հեռուստաուղերձին եւ անմիջապես դրանից հետո անկախության հռչակագրերի վերաբերյալ որոշումների ստորագրմանը։ Հայտարարության մեջ նշվում է նաեւ, որ Եվրամիությունը Ռուսաստանի կողմից Դոնեցկի ժողովրդական հանրապետության եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետության ճանաչմանը պատժամիջոցներով կպատասխանի։ Ներկայացնում ենք, թե ինչպես են քննարկվել վերջին իրադարձությունները։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելինսկին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ քննարկել է վերջին իրադարձությունները։ Ուկրաինայի նախագահը ծրագրում է զրուցել նաև Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի հետ։ Ես քննարկել եմ վերջին ժամերի իրադարձությունները Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Սկսում ենք ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի նիստը։ Զրույց Բորիս Ջոնսոնի հետ նույնպես նախատեսվում է, գրել է Զելինսկին Թվիտերյան իր գրառման մեջ։ Ներկայացնում ենք նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտոնական տեսակետը։ Ըստ Սպիտակտան մամուլի ծառայության, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Դոնեցկի եւ Լուգանսկի նկատմամբ պատժամիջոցներ սահմանելու մասին հրամանագիր է ստորագրել։ Նախագահ Պուտինի գործողությունները հակասում են Մինսկի համաձայնագրերով Ռուսաստանի ստանձնած պարտավորություններին, դրանք երկում են Ռուսաստանի հայտարարած հավատարմության դիվանագիտությանը եւ խաթարում են Ուկրաինայի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը, ասված է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հրամանագրում։ Ըստ հրամանագրի Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին արգելվում է նոր ներդրումներ կատարել Դոնեցկում եւ Լուգանսկում, արգելվում է նաեւ ծառայության կամ տեխնոլոգիայի ուղղակի կամ անուղղակի մուտքն Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներից կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացու անունից ցանկացած ապրանքի ծառայության կամ տեխնոլոգիայի արտահանման վերարտահանման վաճառքի կամ մատակարարման նկատմամբ Դոնեցկին ու Լուգանսկին եւս արգելք է դրվում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հրամանագրով պատժամիջոցները չեն հավակնում լինել ամբողջական։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն արագ եւ կոշտ տնտեսական միջոցներ ձեռնարկելու ուղղությամբ շարունակելու է դաշնակիցների եւ արդյունալների հետ համագործակցությունը։ Հայաստանի կառավարությունը մինչ այժմ պաշտոնական որևէ հայտարարություն չի արել իրադարձությունների վերաբերյալ, իսկ ահա Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել։ Արցախի Հանրապետության իշխանությունների ժողովրդի անունից ողջունում եմ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի որոշումը ճանաչել Դոնեցկի եւ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների անկախությունը։ Այս մասին Facebook-յան էջում գրել է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ազգերի ինքնորոշման եւ սեփական պետության կառուցելու իրավունքն անկախտելի եւ յուրաքանչյուր ժողովրդի համար հանդիսանում է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունք, անկախ պետականության կերտում է եւ նրա միջազգային ճանաչումը հրամայական է դառնում հատկապես գոյաբանական վտանգների ներքո, քանի որ այն բավականին ազդեցիկ ու քաղաքակիրթ միջոց է արյունահեղության եւ մարդասիրական աղետի կանխարգելման համար։ Արցախի Հանրապետությունը տասնամյակներ շարունակ պայքարում է իր ազատության, անվտանգության եւ
Եվ պետականակերտման համար եւ ստիպված է եղել բազմիցս անցնել ցաներ փորձությունների ու ցեղասպան գործողությունների միջով։ Ոստի համոզված ենք, որ Արցախի հանրապետությունը, որն ունի համապատասխան պատմական, քաղաքական, իրավական ու բարոյական անվիճարկելի հիմքեր, վաստակել է իր ինքնիշխան պետության միջազգային ճանաչումը։ Շնորհավորում ենք Դոնբասի ժողովրդին այս պատմական իրադարձության կապակցությամբ, հուսով ենք, որ երբեմն ցաղկող այս երկրամասում կրկին կվերահաստատվի ամուր խաղաղության եւ կայունությունը, գրել է նախագահ Արայի Քարությունյանը։ Իսկ այժմ ներկայացնում ենք իրադարձությունների վերաբերյալ վրացական կողմի դիրքորոշումը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբաշվիլին Թվիտերյան իր գրառման մեջ աջակցություն է հայտնել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբաշվիլին Թվիտերյան իր էջում գրառում է արել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Ուկրաինայի Դոնեցկի և Լուգանսկի շրջանների որպես այսպես կոչված ժողովրդական հանրապետությունների անկախության ճանաչման հետ կապված։ Վրաստանը խստորեն դատապարտում է Ռուսաստանի կողմից Ուկրաինայի Դոնեցկի և Լուգանսկի շրջանների ճանաչումը, կրկնելով այն սցենարը, որը հանգեցրեց մեր տարածքի 20%-ի օկուպացմանը։ Նախագահ Զելինսկի Վրաստանն աջակցում է ձեզ ու աջակցում է Ուկրաինայի տարածքային ամբողջականության ու խաղաղությանը։ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածում Ուկրաինայի մարզերի Ռուսաստանի կողմից անկախության ճանաչման վերաբերյալ գիծ ներկայացնում է հրապարակման թարգմանությունն ամփոփող։ Վրաստանը մտահոգությամբ է հետևում Ուկրաինայի շուրջ վերջին զարգացումներին, ինչը շատ լուրջ մարտահրավեր է եվրոպական եւ համաշխարհային անվտանգության համար։ Ռուսաստանի Դաշնության կողմից Ուկրաինայի տարածքների Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերը որպես անկախ պետություններ ճանաչելը միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների եւս մեկ կոպիտ խախտում է, որը փաստացի կրկնում է 2008 թվականի Վրաստանի տարածքներ Խինվալի և Աբխազիայի այսպես կոչված անկախության ճանաչման և դրանց օկուպացիայի սցենարը։ Վրաստանը վճռականորեն աջակցում է Ուկրաինայի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանությանը։ Հուսով ենք, որ միջազգային հանրությունը խիստ գնահատական և պատասխան կտա միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների հերթական կոպիտ խախտմանը և արևելյան Եվրոպայում պետության սահմանները բռնի փոխելու բոլորովին անընդունելու փորձին, նշված է հայտարարության մեջ։